Խոջալուում երկու ադրբեջանցի տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել ականի պայթունից։ Խոջալուի շրջանում շինարարական ընկերության ադրբեջանցի երկու աշխատակից վիրավորվել են ականի պայթունից։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Թահիր Մահմուդովի և Յասին Մեհրայելի ոտքերի տակ պայթել է հակահետևակային ականը, և նրանք տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Խաչատուր Սուքյասյանի եղբայրը կալանավորվեց։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը ԿՊ պատգամավորի թեկնածու Խաչատուր Սուքյասյանի եղբորը Ռոբերտ Սուքյասյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Փաստինֆոն այս մասին տեղեկացավ նրա փաստաբան Գոր Միքայելյանից։ Միևնույն ժամանակ դատարանը դատավոր Վաչե Մարկարյանի նախագահությամբ իրավաչափ է ճանաչել Ռոբերտ Սուքյասյանի ձերբակալումը։ Գոր Միքայելյանն ասաց, որ անպայման ողոքարկելու է դատարանի որոշմանը։ ՀՀ քննչական կոմիտեն հայտնում է, որ քննությամբ ձերբերկված փաստական տվյալների համաձայն Ռոբերտ Սուքյասյանը երթևեկության ընթացքում իր ծանոթ կնոջը Նարեկ Կարապետյանի կողմից ձայնային ազդանշան տալու և վիրավորանքներ հասցնելու շուրջ պարզաբանումներ ստանալու նպատակով 2021 թվականի հուլիսի 18-ին ժամը 15:15-ի սահմաններում Երևան քաղաքի Ամիրյան փողոցում վերոնշյալ ծանոթի և մի խումբ անձանց հետ վիճաբանել է Կարապետյանի և նրա ընկերոջ հետ, որի ընթացքում բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ նշված անձին հայհոյանքներ են հնչեցրել և փոխադարձ հարվածներ հասցրել միմյանց։ Այդ ընթացքում Ռոբերտ Սուքյասյանն իր անձի առավելությունն ընդգծելու մոլուցքով տարված նախ գլխով, ապա բռունցքով հարվածել է Կարապետյանի դեմքին, որից հետո հանել է ու ցոցադրաբար լիցքավորել օրինական հիմունքներով իրեն պատկանող Browning տեսակի 9-17 դրամաչափի մարտական ատրճանակը, ապա շարունակելով խուլիգանական գործողությունները նշված ատրճանակից երկու կրակոց է արձակել վերջինիս ոտքերի ուղղությամբ, գետնին շրջապատում գտնվող անձանց մոտ առաջացնելով վախի մթնոլորտ։ Այնուհետև Ռոբերտ Սուքյասյանը նույն ատրճանակով կրակոց է արձակել նաև Նարեկ Կարապետյանի ընկերոջ ուղղությամբ, պատճառելով աջ սրունգների հրազենային վնասված և հեռացել։ Ձերկ բերված բավարար ապացույցների համակցությամբ Ռոբերտ Սուքյասյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու վերաբերյալ, ինչը բավարարվել է։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից որոշում է կայացվել Նարեկ Կարապետյանին ձերբակալելու մասին, որի կատարումը հանձնարարվել է ՀՀ ոստիկանության համապատասխան ստորաբաժանմանը։ Վաղաշակ Հարությունյանի տակն ՊՆ-ում փորել են ազատման մանրամասները։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ժողովուրդ օրաթերթին մանրամասներ են հայտնի դարձել, թե ինչու է հրաժարական տվել ՀՀ պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Մեր տեղեկություններով ՊՆ-ում վերջինիս հեռանալը բավականին տարօրինակ և զարմանալի են ընդունել, քանի որ վերջին ամիսներին, շաբաթներին Վաղարշակ Հարությունյանի մտերիմները, երբ հարցրել են, թե կա խոսակցություն, որ նրան ազատելու են և փոխարին են Կարապետյանով, վերջինիս պնդել է, թե անիմաստ խոսակցություններ են և նման բան չկա։ Ու մինչ նրա մտերիմները զարմացած են ու դեռ չունեն կարևոր հարցի պատասխանը, թե ինչու նրան ազատեցին, ՊՆ-ում այլ խոսակցություններ են պտտվում։ Մասնավորապես Վաղարշակ Հարությունյանի ազատումը կարծում են պատահական չէ, քանի որ իշխանությունները Արշակ Կարապետյանին պատահական չէին ուղարկել զու գլխավոր շտաբի պետի տեղակալ, այլ նախապես ընտրություններից առաջ հստակ որոշված է եղել, որ երբ ընտրությունները հաջող ավարտվեն, Արշակ Կարապետյանը նշանակվելու է պաշտպանության նախարար։ Լուրեր կան, թե Վաղարշակ Հարությունյանի գործունեության մասով այնքան բան են հասցրել ՀՀ վարչապետին, պնդել, որ նա չի կարողանում կառավարել, չի դիմակայում տարածաշրջանի մարտահրավերներին, որ իշխանություններն էլ որոշել են նրան փոխել։ Ասել է, թե Վաղարշակ Հարությունյանի տակը ՊՆ-ում փորել են ու բանը հասել է ազատմանը։ Ստեղծված իրավիճակի շուրջ փորձեցինք զրուցել Վաղարշակ Հարությունյանի հետ, սակայն նա ողջ օրվա ընթացքում այդպես էլ չպատասխանեց մեր հեռախոսազանգերին ու նամակներին։ Ռուսը կկտրի երկու դևերի գլուխները։ Թուրքիան և Ադրբեջանը անցել են բոլոր չափ ու սահմանը։ Ադրբեջանը և Թուրքիան կմասնակցեն Վրաստանում ՆԱՏՕ-ի երկրների զորավարժություններին։ Ագլս Փրայդ 2021-ի միջազգային զորավարժությունները կանցկացվեն Վրաստանում։ Հաղորդում է ԱՄՆ զինված ուժերի Եվրոպական հրամանատարության կայքը։ Բացի Վրաստանից և ԱՄՆ-ից զորավարժություններին կմասնակցեն ՆԱՏՕ-ի 13 երկրների և Դաշինքի գործընկեր պետությունների զինծառայողներ։ Դրանց թվում են Գերմանիան, Մեծ Բրիտանիան, Էստոնիան, Լատվիան, Լիտվիան, Լեհաստանը, Թուրքիան, Ուկրաինան, Ադրբեջանը և այլն։ Ընդհանուր առմամբ զորավարժություններին կներգրավի ավելի քան 2500 զինվորական։ Զորավարժությունները անցկացվելու են հուլիսի 26-ից օգոստոսի 6-ը։ Դրանք ներառում են հրամանատարաշտաբային դասընթացներ, դաշտային վարժություններ և կրակի միջոցով վարժություններ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը դեռ լուծված չէ, ՀՀ-ում ԱՄՆ դեսպան։
ՀՀ-ի մամանը դեսպան Լին Թրեյսին հարցազրույց է տվել Սիվիլ Թեյն, այս մասին գրում են Արմեն Շան ներկայացնելով հատված հարցազրույցից։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմը վճռորոշ պահ էր Հայաստանի պատմության մեջ։ Հայաստանը ռազմական պարտություն է կրել Սիվիլ Թեյնի թղթակից։ Իր պաշտոնավարման սկզբում եւ անգամ թեկնածության հաստատման լսումների ժամանակ պետքար տուղար Բլինքենն ասաց, որ իր եւ Միացյալ Նահանգների համար շատ մեծ առաջնահերթություն է Միսկի խմբում մեր ներգրավվածության աշխուժացումը։ Ինչ վերաբերվում է պատերազմին, մեր տեսանկյունից այն դեռ կարգավորված չէ։ Դա պատերազմ է, հակամարտություն, որ դեռ չի լուծվել, եւ դա հակամարտություն է, որը համապարփակ եւ տևական լուծման կարիք ունի։ Այդ համապարփակ եւ տևական լուծման առանցքային տարերից է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, որը դեռ լուծված չէ։ Առաջին ԵԵՄ-ը գրում է. Անկարան Բաքվին է ներկայացնում հաղթանակի հաշիվը։ Թուրքիան սրում է կիպրական խնդիրը։ ՄԱԿ անվտանգության խորհուրդը հուլիսի 26-ի քննարկելու է հարցը, քանի որ Թուրքիան եւ Հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ հանրապետության նախագահները հայտարարել են ՄԱԿ ԱԽ 1984 թվականի բանաձևով Չեզոկ գոտի դիտվող Վարշավա քաղաքի բնակեցման մասին։ Այդ քայլն ընդունելի են համարում ՄԱԿ ԱԽ անդամներ Ֆրանսիան, ԱՄՆ-ն, Ռուսաստանը, անընդունելի են համարում Եվրամիությունը։ Կկանգնեցնեն նրանք Էրդողանին, թե վերջինիս կհաջողվի առերևույթ հայտարարություններից դուրս խաղալ իրական քաղաքականության ռեժիմում ուժային կենտրոնների ունեցած տարակցությունների եւ շահերի բախման լայն իրողության վրա եւ հասնել հերթական առաջխաղացման։ Բոլոր դեպքերում բավականին ուշագրավ է, որ Թուրքիան գտնվելով Աֆղանստանի եւ միջասիական մեծ խաղի ճանապարհին, հանկարծ որոշում է խնդիրներ ստեղծել կիպրական ուղությամբ, այն երբքում, երբ թվում է, որ Անկարան կարծես թե հրաժարվում է միջերկրծովյա ուղությամբ լարում առաջացնելու մարտավարությունից, թեկուզ առժամանակ։ Կիպրական խնդրում, սակայն, հատկանշականը մեկ այլ բան։ Էրդողանը հայտարարել է Ադրբեջանի ներգրավվելու մասին, նշելով, որ իր եղբայր Ալիևի հետ քննարկում է Հյուսիսային Կիպրոսի ճանաչման հարցը։ Ընդ որում, ինչն էր հատկանշական, Անկարան այդ մասին հայտարարում էր Ալիևի Մոսկվա, միաժամանակ Շարլ Միշելի ռեգիոնալ այցին զուգահեռ։ Արդյոք Թուրքիան կիպրական հարցը մեջտեղ է բերում եւ սրում Կովկասում իր համար անցանկալի հարցերը զսպելու համար։ Այդ իվաստով է հատկանշական Ադրբեջանի ներգրավումը։ Հնարավոր է, որ այդպիսով Անկարան փորձում է ստեղծել որոշակի բարտերային դրամաբանություն, մտնոլորտ այն իմաստով, որ եթե արևմուտքից դնում են Արցախի կարգավիճակի հարց, ապա թուրք-ադրբեջանական տանդեմն էլ դնում է Հյուսիսային Կիպրոսի կարգավիճակի հարց։ Բայց ամբողջ խնդիրն այն է, թե արդյոք Ալիևին օրինակ կբավարարի այդպիսի բարտերը։ Ինչ է ստանում նա դրա դիմաց, ինչ է ստանում Թուրքիան, հասկանալի է, բայց ո՞րն է Ալիևի շահը, թե այստեղ կա պարզապես թուրքական պայմանը, եթե Բաքուն ակնկալում է Թուրքիայի հետագա աշխուժաճակտությունն Արցախյան հարցում, ապա պետք է իր հերթին գործուն աջակցություն ցուցաբերի Թուրքիայի համար կարևոր հարցերում, այդ թվում կիպրական։ Մեծ հաշվով պատերազմի միջոցով հասնելով Կովկասում հաստատման եւ ամրացման, Անկարան թերևս որոշակիորեն նվազեցնում է իր հետաքրքրություններն արդեն անմիջականորեն ադրբեջանական Ալիևյան խնդիրների նկատմամբ, ինչ առանց Էրդողանի ակտիվ աջակցության Բաքուն անկարող է լինելու դիմակայել Արցախի կարգավիճակի օրակարգին եւ առավել եւս առաջ մղել Միջանցկի օրակարգ։